Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77. Մեր տաղավարում այսօր կլսենք իրավագետ նախկին զինդատախազ Գագիկ Ջանգիրյանին, բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Նախ փորձենք հասկանալ տրամաբանությունն ու հերթականությունը այն փոփոխությունների, որոնք իրականացվելու են դատական համակարգում։ Մի օրինակով ընդամենը սկզբից ասեմ, սահմանադրական դատարանի կնճիրը դեռ չհարթված է համարվում, հետևից ծնվում է Գերագույն դատարանի գաղափարը։ Ինչքանով են սրանք փոխկապակցված նախաձեռնություններ։ Գիտեք, նախ որևէ փաստաթուղթ չկա, որպեսզի կարողանանք ավելի այսպես բարամասն առարկայական այդ խնդիրը քննարկել։ Ես լսել եմ 1-2 ելույթներ հանձնաժողովի այդ անդամների, բայց ես կսպասեի, ճիշտ ասած, ավելի դետալային քննարկման համար կսպասեի փաստաթղթին, հայեցակարգին, բայց քանի որ այսօր ակտուալ է, ես փորձեմ այդ հարցին հետևյալ կետ պատասխանել։ Արեք բաժանենք երկու մասի ձեր հնչեցրած հարցը։ Նախ որոշ անդամներ առաջարկում են ստեղծել Գերագույն դատարան, հետո նոր առաջարկում են Սահմանադրական դատարանը միավորել Վճռաբեկին Գերագույն դատարանի մեջ, ոչ թե Վճռաբեկի, դի ստեղծվի Գերագույն դատարան, այնուհետև միավորվի։ Հիմա նայեք, այն մարդիկ, այն մասնագետները, ովքեր տեղյակ են 90-ականների սկզբից տեղի ունեցած դատաիրավական բարեփոխումներից, առաջի սահմանադրությունից եւ այլն, նրանք կվկայեն, որ երկրից, նրա ղեկավարությունից, իրավական հասարակությունից հսկայական ջանքեր պահանջվեց, ինչեւ մենք կարողացանք հրաժարվել այն սովետական Գերագույն դատարանից եւ ստեղծեցինք երողակ դատական համակարգ, առաջին Ատյանի դատարաններ, Վերաքնիչ եւ Վճռաբեկ։ Ինչու? Որովհետեւ այդ Գերագույն դատարանը ինքը դատարանների դատարան էր, ինքը իր մեջ ուներ եւ առաջի Ատյանի կարգով գործեր քննող դատավորներ եւ վերանայման, Ատյանի ներսում ուներ եւ օրինական ուժի մեջ մտած դատական ակտերի վերանայման Ատյան ուներ, նախագահություն, պլենում, այսպիսի իր ներսում մարմիններ կային, դե եթե նույն շենքում, նույն շրջանակում դատավորների գործում են տարբեր Ատյաններ, ուրեմն դուք պատկերացրեք նրանց ինքնուրույնության աստիճանը, այսինքն այդ ինքնուրույնությունը մոտ է զերոյին։ Դրա համար դատական համակարգի անկախության ապահովման տեսանկյունից ճիշտ էր այդ ֆունկցիոնալ օղակների սահմանազատում, այսինքն առաջի Ատյանի դատարանները սահմանազատվեցին Վերաքնիչ դատարաններից եւ Վերաքնիչն էլ առանձնացվեց Վճռաբեկից եւ յուրաքանչյուրը անում էր իր գործը։ Տեսեք, այսօր Վճռաբեկը մնացել է միայն որպես իրավունքի դատարան։ Հիմա ես ճիշտ ասած չգիտեմ, այդ որ ասում են ստեղծում են Գերագույն դատարան, դա ուղղակի Վճռաբեկի անունն են փոխում, դնում են Գերագույն, թե Գերագույն դատարանը ստեղծում են այն իմ վկայակոչած վատ կառուցվածքով, որը բոլորովին դատական համակարգի անկախությունը կբերի զրոյին, կհավասարեցնի։ Մի պա այդ գաղափարը շրջանառության մեջ դրվելուց հետո կարծիք հայտնվեց, որ սա ընդհանրապես Սահմանադրական դատարանից հրաժարվելու համար։ Դե ես չեմ կարծում, գիտեք, եթե գնում են Սահմանադրական հարակվեի, Սահմանադրական դատարանի անդամներից, այսպես ասեմ, ազատվելու խնդիրը տեխնիկայի հարց է։ Այսինքն օրինակ նախատեսում են, որ Սահմանադրական դատարանը ոչ թե 9 դատավորից է կազմված, այլ 5 կամ 7, եւ խնդիրը վերջանում է։ Այդ բոլորը պետք է նորից վերանշանակվեն, վերաընտրվեն։ Այսինքն ես չեմ կարծում, թե Սահմանադրական դատարանի այդ եղած դատավորներից ազատվելու համար գնում են այդպիսի քայլի։ Հիմա գանք մեկ այլ խնդիր էլ կա, շատ կարևոր։ Տեսեք, ես ասացի, որ Վճռաբեկ այսօր իրավունքի դատարան է, Սահմանադրական դատարանը բացի իրավունքի օրենքի սահմանադրության հարցեր քննելուց, նա այսօր քննում է նաև, վաղնել պետք է քննի նաև փաստի հարցեր, փաստեր պետք է քննի։ Այսինքն մենք փաստի դատարանը
փաստի եւ իրավունքի դատարանը վերում միացնում ենք մաքուր իրավունքի դատարանին։ Այստեղ ես կարծում եմ, քանի որ ելի եմ կրկնում, գրավոր որևէ փաստ, այսինքն մտեցանք այդ փոփոխության իմաստին, հա, որն է իմաստը դանելու։ Ես չեմ կարող ասել, ես մեծ սիրով կսպասեի այդ հայեցակարգին, որպեսզի տեսնեի, թե ինչ արգումենտներ, ինչ փաստարկներ են այդ հեղինակները դնում այդ առաջարկի տակ։ Որովհետև գիտեք, այստեղ մի բան էլ կա։ Ինչքան էլ մենք ասենք, որ բոլոր դատավորները ըստ էության այս կամ այն կերպ սահմանադրությունը կիրառում են, եթե ոչ ուղղակի, ապա նաև անուղղակի եւ այլն, ինքը սահմանադրական իրավունքը կամ սահմանադրագիտությունը ինքնուրույն դիսցիպլին է, ոչ թե ներքևից են գալիս դեպի սահմանադրական իրավունք կամ սահմանադրագիտություն, այլ սահմանադրագիտությունից, սահմանադրությունից են գնում ճյուղային գիտություններ, առարկաներ եւ այլն։ Այստեղ այս խնդիրներ կա, դրա համար ես կարծում եմ կարելի է սпасել մինչև հայեցակարգային այդ փաստաթուղթը լինի, ցանոթանանք նոր արժե քննարկել, այսպես սիրողական մակարդակում չենք իմանում ինչի մասին ենք խոսում։ Գոնե զուտ տեխնիկական մասով, այդ միավորումը համակարգին ինչ է տալիս, քաղաքացին ինչ է շահում, դա կարող ենք ասել։ Դե ես այդտեղ չեմ կարծում, որ որևէ էական նշանակություն ունի այդ համանական դատարանը առանցին շենքում է նստած, հետո լավ միավորվում է, ինչպես է միավորվում, որպես պալատ, որպես սահմանադրական արդարադատության գործերով պալատ, թե տարալուծվում է քաղաքացիական, վարչական եւ քրեական գործերով պալատների մեջ։ Ես էդ էլ չեմ իմանում, թե այդ հեղինակները ինչպիսին են դա տեսնում, ինչպես են ենթադրում։ Այդ հարցերը պետք է հստակ լինի, որպեսզի կարողանանք ավելի հստակ խոսել, ավելի ճիշտ դիտողություններ կամ դիտարկումներ անել։ Սահմանադրական դատավորի թեկնածուների շուրջ աժոտաժը ունի օբյեկտիվ հիմքեր։ Գիտեք, ես անձանց եւ անձնական հարցեր երբեք հրապարակային չեմ քննարկել եւ ես զերապա կմնամ իմ գոլեգա իրավաբանների հասցեին որևէ, այսպես, դիտողություն քննարկում անելու։ Դե համենայն դեպս չափորոշիչը դրած է, որ սահմանադրական դատարան մտնողը պետք է լինի անբիծ կենսագրության տեր, անձնավորությունը։ Դե գիտեք, առաջադրող մարմինները իրենց թեկնածուները առաջադրել են, հիմա ընտրող մարմնի խնդիրն է, մեր ազգային ժողովի խնդիրն է։ Ինքը այստեղ են պահն է, որ ասում են 7 անգամ չափիր, մեկը կտրիր։ Իրենք պետք է որոշեն։ Վկա, մենք վկա եղանք, որ մի թեկնածու կամավոր հրաժարական տվեց, երևի այդ քննարկումները կամ քննարկումների ընթացքում ինքը զգաց, որ այո, անբարյացակամ վերաբերմունք է։ Հուսանք, որ ազգային ժողովը մանրազնին այդպիսի քննարկում կազմակերպի եւ ճիշտ ընտրություն կանի, որովհետեւ նախորդ են 7-ը կազմից 4-ը դեռ կան որոշման կայացման համար ցանկացած 5 ձայն է պետք։ Այսինքն այդ ընտրությունը, տեսեք, ինչքան ճակատագրական է։ Ցանկացած որոշման կայացման համար 5 ձայն է պետք, այնտեղ արդեն 4-ը կան նախորդ համակարգից, այսպես ժառանգություն ստացած։ Այսքան ասեմ, ավելին չասեմ։ Դե այս հողի վրա անգամ առաջարկ ծնվեց, որ եթե չկան ձեր ուզած թեկնածունները, դրսից հրավիրեք, հա։ Դե գիտեք ինչ կա, արդեն հանրապետությունում ինչ կա, շատ իրավաբան կա, հա, հավատացեք ինձ, իրավագետների թիվը շատ չէ, բայց դիպլոմ ունեցողները շատ են, այնպես որ այնպես չի, որ մեր երկիրը այնքան աղքատ է, դատավորի թեկնածուներ չունենք, չգիտեմ, սահմանադրական դատանի դատավորի թեկնածուներ չունենք, ես կարծում եմ, չեմ փնտրում այնտեղ, որտեղ պետք է փնտրեն, այո։ Կամ էլ տեղը չգիտեն, որտեղ։ Չէ, դա փոքր երկիր է, գրեթե բոլորին ճանաչում են։ Վստահ եմ, հետևում եք մարտի 1-ի գործով վերջին զարգացումներին, հա։ Այո։ Դժողների իրավաճորդները եւ փաստաբանական խումբը հրաժարվել է դատական նիստերին մասնակցել։ Ճիշտ քայլը, ինչ եք կարծում։ Գիտեք, եթե մենք խնդիրը դիտարկում ենք զուտ իրավական հարթության մեջ, քայլը սխալ է։ Որովհետև դուժող կողմը մեղադրանքի կողմի կողմն է ներկայացնում եւ
այդ մեղադրանքի կողմի մի մասի բացակայությունը դատարանի դատաքննություններից, այս նախապատրաստական այս փուլերից թույլատրում է մեղադրանքի կողմին։ Բայց ես ուրիշ այլևայլ խնդիրներ չեմ ուզում քննարկել, բայց այստեղ շանգլուխ ուրիշ տեղ է թաղված։ Այդ ծնողները, այդ ներկայացիչները համբերատար տարի 4-5 ամիսը սպասում են, որ դատաքննություն կսկսվի։ Գիտեք, դժվար է, շատ դժվար է։ Եվ ես կարծում եմ արդեն բոլոր չափ ու սահմանը այս նախապատրաստական փուլը սպառել է։ Արդեն վաղուց տեղի է ունենում պաշտպանական իրավունքի չարաշահում։ Նույն միջնորդությունները, տարբեր միջնորդություններ, նույն բացարդները, տարբեր հիմնավորումներով եւ այլ արդեն տարի 4 ամիս է։ Ձեր նկարագրած մտնոլորտը բերես նրան, որ արտարադատության նախարարը խոստովանեց, որ գնում է արտարադատության ինչ էր ասել, արտարադատությունից խուսափելու միտում է նկատում այս նիստերում։ Չէ, ես կասեի, ձեռ են առնում արտարադատությանը, ձեռ են առնում ուղղակի։ Այստեղ ոչ թե խուսափում են, ձեռ են առնում արտարադատությանը, դատարանը ունի բոլոր լիազորությունները դատավարական օրենսգրքով, քրեական դատավարության օրենսգրքով իրեն տրված, ընդհատելու իրավունքի չարաշահման ցանկացած դեպք եւ առաջ անցնելու։ Այստեղ ես կարծում եմ ժամանակն է, շատ, եթե ոչ ուշացել ենք առնվազն 4-5 ամիս, որ մտնի դատաքննության փուլ այս գործը։ Այդ ծնողների համար դու գիտեք ինչ հոգեբանական ու ինչ ծանր տանջանք է։ 10 տարի սպասել են նախորդ իշխանությունների օրոք, հուսալով, որ իշխանափոխությունից հետո արագ կբացահայտվի մարտի 1-ը հիմնական մեղավորները, կոնկրետ հանցագործություններ կատարողները կգան, կենթարկվեն քրեական պատասխանատվության։ Հիմա էլ տարի 4-5 ամիս նստած իրավաբանական լեկցիաներ են լսում։ Շատ ծանր է, եւ ես իրենց վարքագիծը որպես մեղադրանքի կողմ ներկայացնող չեմ արդարացնում, բայց որպես մարդ իրենց նաեւ ճանաչող, իրենց հետ երկար նաեւ տարիներ ու ճանապարհ անցած մարդ, ես իրենց շատ լավ հասկանում եմ, հոգնել են, եւ կարծում եմ մեր հասարակության զգալի մասը արդեն հոգնել է դատավարությունից, բուն դատավարությունը դեռ չսկսված, արդեն հոգնել են։ Մարդիկ տեսնում են, որ ջուր են, այսպես ասած, ծեծում, եւ ամիսներ շարունակ։ Բերեք այստեղ մի փոքր դատախազության հանգամանքը ուսումնասիրենք։ Ինչու է այդքան երկար քննում Վճռաբեկի խափանման հարցը, Վճռաբեկի խափանման հարցը դատախազության ներկայացրած։ Սա զուտ իրավական հարց է, իրավական խնդիր է։ Ժամկետները, գիտեք, մեր գործով օրենսդրությամբ այդ բողոքների քննարկումը այդպես արագ տեղի չի ունենում։ Որոշակի ժամկետներ կան վարույթ ընդունելու համար, որոշակի ժամկետներ կան դատավարական որոշում կայացնելու համար, այնպես որ չեն ձգձգում։ Այստեղ գործում են բնականոն պրոցեսը Վճռաբեկով, ուղղակի այստեղ ես գիտեք ինչն եմ, ինչը չեմ հասկանում։ Այդ խնդիրը, խափանման միջոցի խնդիրը, արդեն 2 անգամ ծեծվեց, գնաց վերաքննիչ, գնաց Վճռաբեկ, հետեկավ առաջիացան, նորից գնաց վերաքննիչ, նորից հիմա Վճռաբեկ ացան։ Այս նշանակում է, որ մեր դատական համակարգում չկա այն չափանիշները սահմանած, որ պարագայում անձը պետք է գտնվի անկախ նա դեմքից, դիրքից, չգիտեմ ունեցվածքից եւ այլը, այս կարգավիճակում որ պարագայում ազատության մեջ։ Սա է խնդիրը, եւ սա մեր դատական համակարգի, այսպես ասեմ, հիվանդության դրսևորումներից մեկն է։ Այս հիվանդության ինչ սիմպտոմներ են, չի ասում, այս հիվանդության սիմպտոմ է, որ նույն խնդիրը, որը մեկ անգամ արդեն Վճռաբեկ դատարան է իր շատ, այսպես, մանրամասն գրագետ համապարփակ որոշմամբ փակել էր, նորից դարձել է տարբեր ատյաններում քննարկման առարկա։ Հիվանդ է մեր դատական համակարգը, ցավոք անցած նաև 2 տարում, 2.5 տարում ոչինչ չենք արել, որպեսզի այդ համակարգը առողջացնենք։
Այդ այսպես երկարաժամկետ ծրագրերը, որոնք միտված են այդ հավանկարկը ապագայում զտելու, մաքրելու եւ այլն, դրանք ժողովրդի լեզվով ասեմ, այդ խմորը շատ ջուրա ուզելու։ Մինչև այդ խմորը դունցեն, թթվի, թթողուզի, բայց դատավարություն ընդանա, չէ՞, չի ընդանա։ Չի կարող, դա այս պրոցեսը հիվանդությունը, մեր դատական համակարգի ախտահարված լինելը, կոռումպացված լինելը, լրջագույն հանցագործություններ կատարած լինելը նախորդ տարիներին, չէ՞ որ այդ դատավորներն են, չէ՞ անմեղ մարդկանց լցրել բանտերը հարյուրներով։ Երկարատև ազատազրկումների են դատապարտել, բոլոր բայդարտացումները ձգձգվում են, դրանք էլ ունեն օբյեկտիվ հիմքեր, ինչու են ձգձգվում։ Որն է ձգձգվում։ Դատախազության կողմից այդ մարտի 1-ի գործով անցնողների արդարացման։ Դա ես չգիտեմ, հիմա կարծես թե արդեն նաև 225 հոդվածով մի քանի իրավաբաններ եւ փաստաբաններ ունենք, նախաձեռնել են այդ 225 հոդվածների բողոքարկումը։ Դուք հիշում եք, որ 316-ով ես առաջինը նախաձեռնեցի իմ բողոքը, այնուհետև դատախազությունը լրացրեց այդ մնացած ցանկը, բայց 225-ով այդպես էլ տեղաշարժ չկար, եւ հիմա փորձում են իրենք մասնավոր անձիկ իրենց այդ նոր իմ բողոքի հիմքով 21 հոդվացի 6-ով այդ բողոքները առաջ տանել վճռաբեկ դատանում։ Չեմ կարող ասել, ես այդպես խոհանոցին չեմ տիրապետում։ Մի նշվություն էլ նկատվեց անցաշապատվա դատական նիստերից։ Ինչու է դատարանը դռնփակ քննարկում, դա իհարկե պաշտպանների միջնորդությունն է, գույքի եւ բանկային հաշիվների նկատմամբ արգելանքի հարցը։ Չեմ կարող ասել։ Ընդհանրապես միջդատական վարույթի հսկողության նկատմամբ շատ այսպես խնդիրներ քննվում են դռնփակ նիստում։ Օրինակ նոր քրեական դատավարության օրենսգրքի նախագիծ է դրված շրջանառության մեջ, այնտեղ նույնիսկ կալանքը հրապարակային նիստում պետք է քննվի խափանման միջոցի ընտրության հարցը։ Դե հաշվի առնելով հանրային հնչեղությունը այս գործի հիմնավորել են դատանել որոշում է կայացրել, ես ինչ կարող եմ ասել։ Չեմ կարող ասել։ Քոչարյանի պաշտպանը տեսեք ինչ է ասում, որևէ անձի չի կարող մեղադրանք առաջադրվել, եթե հայտնի չեն հանգամանքները։ Ինչի հանգամանքները? Գործի հանգամանքները։ Դե ես գիտեք ինչ, ես կարծում եմ մարտի 1-ի դա ես ուզում եմ ձեր օգնության հասկան, դա դատավարական մանյովր է, որը կիրառում է պաշտպանը։ Դե պաշտպանը ինչ պետք է ասի։ Գիտեք, հիմա ես ձեզ հարց եմ տալիս, մեր հեռուստադիտողներն էլ լսում են։ 0038 հրամանը ստորագրել է մեր պաշտպանության նախարարը ամսի 23-ին փետրվարի 2008 թվականին։ Ստորագրել է, չէ՞։ Իհարկե, չէր կարող ստորագրել։ Այդ հրամանում ասվում է հանրապետության նախագահի կարգադրության համաձայն եւ այլն։ Այսինքն այդ հրամանից գաղտնի տեղյակ է հանրապետության նախագահը, ճիշտ է։ Հաջորդ հարցը՝ մարտի 1-ի հրամանագիրը ընդունել է նախագահ Ռոբերտ Քոչարյանը, թե ոչ։ Հրամանագիրն է, չէ՞։ Դե այդ հրամանագրով էլ պաշտպանության նախարարությունը ներգրավել է արտակարգ դրության ռեժիմի սահմանմանը, միջդեռ նույն սահմանադրությամբ արգելվում է պաշտպանության նախարարությունն էլ, բացի զինվորական ստորաբաժանումների, զորամիավորումներից ուրիշ բան չունի։ Ինքը չունի, ինչ որ ասենք, չգիտեմ, նախարարությունը կառավարման մարմինն է, մնացածներն էլ զորամասեր են, զորամիավորումներ են, ստորաբաժանումներ են։ Այսինքն եթե պաշտպանության նախարարությունը ներգրավում ես զինված ուժերի։ Եվ այդ հետագա կետերում էլ այդ հրամանը դետալացնում է ամեն ինչ։ Այսինքն ի՞նչ է հայտնի չի։ Հայտնի է նաև հետևյալը, որ բոլոր պաշտոնատար անձիկ Հայաստանի Հանրապետության հայտնի չեն կրակողները, ովքեր են սպանել։ Ես կարծում եմ, եւ դա ամենամեծ կռվանն է, ինչպես գիտեք կռվանը։ Ես կարծում եմ, որ շատ-շատերը գիտեն, թե ովքեր են կրակողները։ Այդ շատ-շատերը պետք է ասեն, թե ովքեր են կրակել։ Եվ ումներ տրված այդ արտոնությունը կրակելու։ Բոլոր ստորաբաժանումներին դա տրված չի եղել։ Չէ, որովհետեւ բոլորին չէին վստահի այդպիսի հանձնարարություն տալ։ Դա կոնկրետ հատուկ
նշանակության կամ հատուկ պատրաստվածություն ունեցող ինչ-որ ստորաբաժանումների են տրվել այդ հրամանները, չէ՞։ Այսինքն ստեղ ինչը հայտնի չի, բոլոր պաշտոնատար անձիկել մեր սահմանադրությունը ասում է, որ պետք է գործեն միայն սահմանադրությամբ եւ օրենքներով իրենց տրված լիազորությունների շրջանակում։ Է հարաբերական նախագահը այդպիսի լիազորություն չի ունեցել 2008 թվականին։ Նույնիսկ արտակարգ դրություն հայտարելու լիազորություն չի ունեցել, որովհետև նոյեմբերի 25-ին 2007 թվականի լրացել է 2 տարին անցումային ժամանակաշրջանի, որի ընթացքում պետք է ընդունված լիներ արտակարգ դրության մասին օրենքը։ Այսինքն այդ ռեժիմը պետք է սահմանվեր օրենքով։ Այդ օրենքը չի եղել, հետևաբար այդ նախկին 2005 թվականի սահմանադրությամբ նախատեսված, այդ 95 թվականի սահմանադրությամբ նախատեսված կարգը չէր գործում։ Այլ նախագահ չէր կարող ռեժիմը սահմանել իր հրամանագրով։ Ինչը հայտնի չի։ Չգիտեմ ինչ են ասում պաշտպանները, իհարկե իմ համար դժվար է մտնել նրանց կաշվի մեջ, որովհետև ես միշտ էլ մեղադրանքի դիրքերից եմ դիտել կամ գնահատել ամեն մի երևույթ։ Դուք այսօր էլ գտնում եք, որ այս գործով նախկին նախագահային կալանքի տակ պահելը ճիշտ է։ Գիտեք, իմ մասնավոր կարծիքը որևէ նշանակություն չունի։ Դուք պատկերացրեք, կատարվել է ծանրագույն հանցագործություն։ Տեսեք, շատերը ասում են, ի՞նչ ա եղել, որ ի՞նչ ա կատարվել, որ։ Ախր այդ 301-ը եւ այլը ծանր հանցագործ, առանձնապես ծանր հանցագործություններ են դրանք։ Ի՞նչ կատարվեր դրանից հետո եւ ինչպիսի սուբյեկտ լիներ, ինչպիսի հնարավորություններով, դուք տեսնում եք, չէ՞, ինչպիսի հնարավորություններ ունեն այսօր այդ կալանքի տակ գտնվող 1, 2, 3 մի քանի անձն ընդամենը, ինչպիսի ֆինանսական հզոր հոսքերի են տիրապետում, ինչպիսի լրատվական միջոցների են տիրապետում, ինչպիսի քարոշչական խմբեր են ձևավորել, ինչպիսի փաստաբանական բարձր, ես ուրախ եմ այդ մեր փաստաբանների համար, ճիշտն ասած, որովհետև կյանքում մի անգամ է այդպիսի դեպք լինում, որ փաստաբանը այդպես լավ վաստակի, հասկանում եք, ուրախ եմ իրենց համար, որ փող են վաստակում, բայց որ պարագաներում պետք է այդ կալանքը, որպես ինչ անտեր, հա, անօգնական, խեղճ ու կրակ մարդկանց բոլորին տանենք փակենք, իսկ ովքեր բարձր պաշտոնների են կամ բարձր պաշտոնների են եղել, ֆինանսական մեծ հզորություններ ունեն, ազդեցություններ ունեն, վկաներին կարող են առնել, փորձում են առնել, չէ՞, տեսել ենք, դա էլ գիտենք, մեծ հակակարոշչություն են ծավալում, դատարանում այսօր մեղադրանքի կողմը պետք է այսպես գերակա դիրքում լինի, չէ՞, բայց փաստորեն պաշտպանական կողմն է, լիներ, չգիտեմ, մի անմեղ մարդ, որին մեղսագրած լինեին կամ կպցրած լինեին, կարած լինեին մի անցանք, ասեի, հա։ Սահմանադրական դատարան այս թերի կազմով կարող է միջամտել այս պրոցեսին։ Ես ասում եմ, սահմանադրական դատարանը հիմա քանիսն է, հիմա 7-ն են, չէ՞, չէ, 6-ն են, 6-ն են, թե 7-ն են կարող են։ 6-ը թե 5-ը։ Չէ, 6-ն են, 6-ը, որովհետև 3-ին ընտրում են, 6-ն են, 5-ով ցանկացած որոշում կարող են կայացնել, որոշ դեպքերում 7-ը ձայն է պետք, բայց այս պարագայում ոչ։ Իսկ այդ սահմանադրականության հարցերի վերաբերյալ այդ հոդվածների 5 հոգով կարող են որոշում կայացնել կամ չկայացնել 4-ով, 5-ը ձայն է պետք։ Պարզ է։ Եվ վերջինը, խնդրեմ, դատական մտնոլորդը, դատական այս մտնոլորդը, ես գիտեմ, որ այս հարցը ուղիղ ձերը չի, բայց պետք է պտամ անպայման, կարող է ազդել քաղաքական պրոցեսի վրա Հայաստան։ Դա գիտեք, հիմա ձեզ մի ուրիշ կողմից պատասխանեմ, հա։ Տեսեք, ես որոշ, քանի որ ուսանողներ ունեմ, որոնք աշխատում են պրակտիկ մարմիններում, նախաքննական մարմիններում, հիմա գիտեք, ասենք քննչական մարմինները խուսափում են նույնիսկ ծանր հանցագործություններով մարդկանց
նկատմամբ կալանքը որպես ձերբակալել, խուսափում են ձերբակալել, խուսափում են միջնորդել դատարան, որպեսզի պարզ գլխացավանքից հեռու մնալու համար, որովհետև դատարանները ոչ սակավ դեպքերում ոչ միայն մերժում են կալանքի միջնորդությունը որպես խափանման միջոց ընտրելու, այլ նաև, այսպես ասեմ, փչացնում են հիմնավոր կասկածը, հերքում են հիմնավոր կասկածը բուն հանցանքի կատարելու, հանցանքի կատարման վերաբերյալ։ Եթե ասենք խափանման միջոցը չեն ընտրում կալանքը, այդ վտանգից խուսափում են, բայց որ միջնորդում են դատարանը խափանման միջոցը կալանք ընտրի, երբեմն ոչ միայն այդ միջնորդությունն են մերժում, այլ նաև հերքում են հիմնավոր կասկածը, դե եթե այդ առաջադրված մեղադրանքով հիմնավոր կասկածը դատարանը արդեն հերքում է, այս քնչական ծառայությունը ընկնում է կրակը, որտեվ այս հերրական դառնում է այս գործի արդեն անորոշ։ Հիմա ազդեցություն կունենա թե ոչ, իհարկե կունենա, եւ օր առաջ, եւ հիմա շատ գործեր այդ ճակատագրի, շատ գործեր այսօր սպասում են, ավելին ասեմ, ինձ երբեմն ասում են, չէ, մենք էլ որևէ մեկի չենք ձերբակալի կալանքի միջնորդությամբ չենք դիմի դատարան, մինչև այս դատական համակարգը խելքի չբերեն, հասկանում եք, այսինքն պահում են գործերը այնպիսի վիճակում սպասողական, սպասելով որ դատարանները պետք է զտվեն, մաքրվեն, որ համարցակ տանեն խափանման միջոցների քննարկման, դուք հասկանում եք, չէ՞, նաև դատարաններին երբեք սաբոտաժի, չէ, այստեղ մի ուրի այդ սաբոտաժը կապերը ազգակցական կլանային հասկանալի է, բայց դատարանների հայեցողության տակ երբեք այդպիսի ֆինանսական կարողություններով ոշտված մարդիկ չեն հայտնվել նախկին 20 տարիների ընթացքում, հասկանալի է, չէ՞, այդ մարդկանց վերաբերյալ սկի գործել չեն քննել, գործել չի հարուցվել, առաջին անգամ այս մարդիկ հայտնվել են իր ապա մարմինների հասանելիության վիճակում, դատարաններից շատերն էլ դրանից օգտվում են, ի՞նչ է ստանալու այդ դատավորը, որ գնակեն սա թոշակի, մի $1000 չափ ամսական, չէ՞, իսկ հիմա կարող է ասենք, չգիտեմ, մի քանի միլիոն դոլարով գնալ թոշակի, հանեք, այսինքն մեզ, այս երկրին, այս հասարակությանը, նոր իշխանությանը օր առաջ պետք է ազատվել հին դատական համակարգում իրենց վարկաբեկած, իրենց այլասերած, մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների միտումնավոր խախտումներ թույլ տված դատավորներից, եւ դրանց թիվը, պարոն Ացականյան, քրեական արդարադատության ոլորտում մի 30-35 է, քաղաքացիականում գուցե 15-20 է, կամ եկի չատ է, ես չգիտեմ, ուզում եմ ասեմ, մենք ունենք 250-23 դատավոր այսօր, եթե նույնիսկ դրա 50-ն էլ մաքրվում է 1-2 ամսում, լրացվում է, ինչպես կատաստրոֆա չի լինում, դատական համակարգը չի կազմակերպվում, բայց եթե մենք ազատվում ենք հիմնական չարագործներից, այսպես ասեմ, փորձանքներից, այն մնացածը գոնե չէ, ովքեր տատանումների մեջ են, գոնե կարողանում են կողմնորոշվել, չէ՞, դրա հոգեբանական ֆակտորը ավելի մեծ ազդեցություն։ Սա է, ես կարծում եմ, մեր իրապա ոլորտի այսօրվա առաջնահերթ խնդիրներից ամենաառաջնայինը դատական, հետո դատական համակարգը, որ դու մաքրես, ստեղից զտվելու, մաքրվելու է նաև դատախազությունը, քնչական ապարատները, օպերատիվ հետախուզականը, հասկանում եք, ինքն է վերևում, ինքը 1-2-3 որոշումից հետո սաղ փոխվելու են, չեն կարողանալ ուրիշ ձև աշխատել։ Շնորհակալություն, Արգել ջան։ Ես էլ եմ շնորհակալ։ Առաջինում մենք լսում էինք այսօր իրավագետ, նախկին զինդատական Գագիկ Ջանգիրյանին։